Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ահա, եղբայրներ և քույրեր, Տիրոջ ողորմությամբ այսօր նշում ենք Սուրբ Հոգու գալուստը, որ ամենակարևոր իրադարձություններից էր քրիստոնեական եկեղեցու կյանքում։ Ակնոց չեմ բերել, շատ կարճ մի հատված կկարդամ, քանի որ լավ չեմ տեսնում, բայց հիշողությամբ կզրուցենք։ Գործ կարակելոց երկրորդ գլխից կարդում ենք, որ և երբ Պենտեկոստեի օրը եկավ, բոլորը միաբան մեկտեղ էին։ Ու հանկարծ երկնքից մի ձայն եկավ, սաստիկ, փչող քամու պես, և ամբողջ տունը, որտեղ նստած էին, լցվեց։ Եվ կրակի նմանվող բաժանված լեզուներ երևացին նրանց, և նրանցից յուրաքանչյուրի վրա նստեցին։ Եվ նրանք բոլորը Սուրբ Հոգով լեցվեցին ու սկսեցին այլ լեզուներով խոսել, ինչպես Հոգին նրանց խոսել էր տալիս։ Եվ Երուսաղեմում երկնքի տակ եղող ամեն մի ազգից եկած հրեաներ կային, աստվածավախ, աստվածավախ մարդիկ։ Արդ երբ որ սա բոլորին լսելի եղավ, բազմությունը մեկտեղ հավաքվեց, խիստ շփոթված, որովհետև ամեն մարդ լսում էր նրանց իր իսկ լեզվով խոսելիս։ Բոլորը հիանում ու զարմանում էին միմյանց ասելով, միթե սրանք բոլորը, որ խոսում են, գալիլյացի չեն, իսկ ինչպես ենք մենք ամեն մեկս մեր լեզուն լսում, որով ծննդից խոսել ենք, պարթևներ և մարեր, իլամացիներ և նրանք, որ բնակվում են Միջագետքում և Հրեաստանում ու Կապադովկիայում, Պոնտոսում և Ասիայում, Ռուգիայում, Պամպուլիայում, Եգիպտոսում, Կյուրենի, մոտ Լիբիայի կողմերում, նաև Ռոմից եկածներ, թե հրեաներ և թե հրեայության դարձվածներ, կրետացիներ, արաբներ, լսում ենք նրանց, որ մեր լեզուներով Աստծո մեծամեծ գործերի մասին են խոսում։ Բոլորը զարմանում էին ու տարակուսած միմյանց հարցնում, թե ինչ է սա նշանակում։ Ահա, այսօր եկեղեցին նշում է հոգեգալուստը, և այդ հոգեգալուստի ժամանակ քրիստոնեական եկեղեցին ծնվեց այդ Սուրբ Հոգու միջոցով։ Եվ այս լեզուները, որ աշխարհի բոլոր կողմերից եկած բոլոր լեզուներով պարգև ստացան առաքյալները, սա նշանակում էր, որ այդ եկեղեցին մենակ հրեական չի լինելու, ապա բոլոր ազգերի մեջ հատարածվելու։ Սուրբ գրքում կարդացինք, որ այդ մարդիկ բոլորը հասկանում էին իրենց սեփական լեզվով քարոզած խոսքը։ Սուրբ Հոգին խոսել էր տալիս, և այդ Սուրբ Հոգու հնազանդության, Սուրբ Հոգով լցված առաքյալների խոսքերը շատ հասկանալի էին բոլոր ազգերին։ Այստեղ ես հիմա հիշողությունով կասեմ պարթևներ, մարեր, արաբացիներ, կրետացիներ, կապադովկիացիներ, մնացածը դուք նորից կկարդաք, այսինքն բոլոր լեզուներով։ Մենք գիտենք, որ այդտեղ էին նաև մեր երկու առաքյալները, Թադևոսը և Բարթողոմեոսը, որոնք Հայաստան եկան և ավետարանը, Քրիստոսի ավետարանը Հայաստանում էլ տարածեցին, բնականաբար հայերեն լեզվով։ Հայաստանում դժվար թե մի քանի հոգի գտնվեին, որ հրեայերեն իմանային, և մարդիկ հայերեն էին խոսում և հայերեն ավետարանում էին Աստծո խոսքը։ Սա շատ կարևոր է, որ մենք այս բանը հստակ հասկանանք չխաբնվելու համար տարբեր տեսակի հեքիաթներից։ Սուրբ Հոգին խոսել է տալիս հասկանալի լեզվով, որ մարդիկ լսեն և հասկանան, որովհետև Աստված ինչ պարգև որ տալիս է, անիմաստ չի տալիս։ Աստված ինքը իմաստության աղբյուրն ու հիմքն է, իմաստության սկիզբն է։ Ոնց կարա Աստված անիմաստ բան անի։ Ես բաներ խոսամ այստեղ, որ ոչ մեկը չի հասկանում, ինչ իմաստ ունի իմ քարոզելը։
Հիմա եթե ես խոսամ բաներ, որ ոչ մեկը ոչի բան չհասկանա, նույնիսկ եթե հայերեն խոսամ, բայց բան չհասկանաք, սա էլ է անիմաստ։ Ուրեմն ոչ միայն տրվեց լեզուն որպես այդպիսին, այլև տրվեց նաև լեզվամտածողությունը, որտեղ տարբեր ազգեր, տարբեր, բացի այդ, որ լեզուները տարբեր են, տարբեր են նաև իրենց լեզվամտածողությունը, որտեղ նույն նախադասությունը դու կարող ես հայերեն ասես, հայը հասկանա, ռուսերեն ասես, ծիծաղալի մի կամ աբսուրդ բան դուրս գա։ Օրինակները դուք ձեր մտքում մտածեք։ Հայերեն ասես Վարդան եղբայր, աշկտ լույս, ի՞նչ ենք մենք հասկանում հայերս աշկտ լույս։ Հասկանում ենք շնորհավոր լինի, չէ, ուրախ եմ քո համար եւ այլն։ Ռուսին որ ասես աշկտ լույս, ի՞նչ կհասկանա, աշկերիդ վրա լույս, ինչ որ անհասկանալի մի հատ աբսուրդ նախադասություն։ Եվ այսպեսի շատ բաներ կա։ Այսինքն ոչ միայն լեզուն է կարևոր, այլև լեզվամտածողությունը, որ առաքյալները ստացան Սուրբ Հոգու միջոցով։ Որ դու ցանկացած երկիր գնաս եւ այդ երկրի լեզուն իմանաս, լեզուն իմանալ չի նշանակում մի քանի բառ կամ նախադասություններ, նշանակում է նաեւ այդ երկրի լեզվով դու կարողանաս հաղորդակցվել այդ մարդկանց հետ։ Ահա մենք որպես քրիստոնյաներ, եթե ուզում ենք լեզվի պարգև ստանանք, այդ լեզվի պարգևը պետք է ստանանք։ Եվ այսօր նույն ազգի մեջ տարբեր լեզուներով են խոսում։ Լեզուն նույնն է, բայց երիտասարդները ուրիշ լեզու են օգտագործում, իրենց հասկանալի, մեր տարիքի մարդիկ ուրիշ լեզու են օգտագործում, այն երեխաները ուրիշ լեզու, և այս լեզվամտածողությունը մեզ շատ կարևոր է, որպեսզի մենք էլ խոսենք մարդկանց հետ այնպես, ինչպես Սուրբ Հոգին է խոսել տալի, քանի որ մեր նպատակը պետք է լինի մարդկանց ավետարանի լույսը տարածել։ Ահա մենք տեսնում ենք, որ շատ հաճախ մենք շեղվում ենք Սուրբ Հոգու, ուրեմն, տված մեր պատգամներից։ Մի հետաքրքիր պատմություն կարելի են պատմել, ձեզ, բայց մի անգամ էլ եմ ուզում հիշել, սա 19-րդ դարի, 18-րդ, 19-րդ դարի ռուս մեծագույն սրբերից մեկը, Սերաֆիմ Սարովսկու կյանքում է գրված, մի հավատացյալ այս սրբի հետ զրուցում էր, երկար զրուցեցին և այս մարդը ասեց Սերաֆիմ Սարովսկին, այս սուրբը, այս մարդուն ասեց, ես գիտեմ, որ դու տարիների ընթացքում շրջել ես եկեղեցում, եպիսկոպոսներին, արքեպիսկոպոսներին, իրանց լեզով ռուսային միտրոպոլիտներին, բանի վերջը, ես մի քիչ հայերեն եմ խոսում, հարցրել ես, որն է քրիստոնեական կյանքի իմաստը այս երկրի վրա, և ասում եմ, ոչ մեկ չի կարողացել քեզ բավարարող պատասխան տա։ Ոմանք ասել են իմաստը պատվիրան պահելն է, ոմանք ասել են ծոն պահելն է, ոմանք ասել են մաքուր կյանքն է և այլն։ Եվ Սերաֆիմ Սարովսկին ասում է, այո, դրանք շատ կարևոր բաներ են, բայց իմաստը դա չի։ Եվ այս մարդը, որ տեսնում է այս մարգարեական հոգին, այս մարդու մեջ, որ գիտի իր կյանքի այս ընթացքը, որ տարիներով փնտրել է քրիստոնեական կյանքի իմաստը, ասում է, Սուրբ Հայր, դե ինձ ասա, որն է քրիստոնեական կյանքի իմաստը այս երկրի վրա, էլի, դե մենք գիտենք մեր իմաստը երկնքի թագավորություն մտնել է, և բայց այդ հավիտենականության մասին չի խոսք, այլ այս երկրի վրա։ Եվ Սուրբ ասում է, քրիստոնյայի կյանքի իմաստը պետք է լինի Սուրբ Հոգին ստանալ, Սուրբ Հոգով լցվելը, Սուրբ Հոգին ստանալը։ Մենք պետք է, իսկ ի՞նչ է նշանակում Սուրբ Հոգով լցվել, սիրելի քույրեր, եղբայրներ, դա նշանակում է մեր միտքը, մեր մարմինը, մեր հոգևոր ամեն զորությունը, ամեն ինչ, մեր ունեցվածքը, մեր ամեն ինչ անկարողությունը մենք հանձնենք Սուրբ Հոգուն, որպեսզի Սուրբ Հոգին ղեկավարի մեզ, և ինչ որ Սուրբ Հոգին մեզ սովորեցնի, ինչի որ դրդի այդ բաները մենք անենք և սովորեցնենք և անենք, սա է Սուրբ Հոգով լցվել, այսինքն ամբողջությամբ Սուրբ Հոգու իշխանության տակ ուրեմն գտնվել։ Մենք Սուրբ Գրքից շատ տեղեր կարող ենք կարդալ, ինչ է նշանակում Սուրբ Հոգու շնորհներ, ինչ է նշանակում Սուրբ Հոգու պաշտոնը, ինչ է նշանակում Սուրբ Հոգու գործառնույթը, ինչ է նշանակում Սուրբ Հոգու պտուղները, մենք այսպես շատ մեծ թեմա է սա, և սերտողության թեմա է, ոչ թե քարոզի, բայց մի քանի բան ուզում եմ հիշենք։ Հենց ամենասկզբից Աստծո խոսքի ծննդոց գրքից տեսնում ենք, որ երբ որ Տեր Աստվածը
տեզերքը ստեղծեց, երկինքն ու երկիրը ստեղծեց, մենք կարդում ենք Սուրբ Հոգու մասին, ասում Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա, հենց այստեղ եւ այդ ջրերի վրա շրջելը հրեական բարբարով, հրեական, ոնց որ ասում եմ, չէ, լեզվամտածողությունը շատ կարևոր է, սա նշանակում էր այդ ջրերը, ջրերին կյանք էր պարգևում, տաքացնում էր, որ եւ այդ տաքությունից կյանք էր առաջանում ջրերի մեջ, ինչպես հավը նստում է ձվի վրա, չէ, եւ ձուն տաքանում է, այդ տաքությունից մեջից ճուտիկն է դուրս գալի, ահա մոտավորապես նույն բառն է, այդպես Սուրբ Հոգին շրջում էր ջրերի վրա եւ կենդանություն պարգևեց, եւ մենք տեսնում ենք, որ կենդանության պարգևողը, մենք տեսնում ենք Աստծո խոսքը, որ Աստված խոսում էր, ասում էր, թող լույս լինի, լույս եղավ, մենք տեսնում ենք Հայր Աստծուն, որը հրամայում էր ամեն բան, եւ տեսնում ենք Սուրբ Հոգուն, Սուրբ Երրորդությունը ծածկված ձևով, բայց շատ հստակ այստեղ նկարագրված է. Մենք կարդում ենք նաեւ Սուրբ Հոգու մասին, երբ որ Տեր Աստվածը Ադամին հողից սարքեց, Ադամը պատրաստ էր, բայց կենդանություն չկար իրա մեջ, եւ կարդում ենք, որ Տեր Աստվածը շունչ փչեց, իրա հոգին փչեց Ադամի մեջ, եւ Ադամը կենդանի հոգի դառավ, ասում է Պողոս Առաքյալը, Աստծո հոգին մտավ մարդու մեջ, եւ մարդը կենդանություն ստացավ, եւ կարդում ենք, որ այդ հոգին Աստծո հոգին մարդու մեջ էր մինչեւ Նոյի օրերը, որտեւ Նոյի օրերում Աստծո խոսքը մեզ ասում է, Տեր Աստվածը զզվեց մարդկանց մեղքերից եւ ասեց, «Էլ իմ հոգին մարդկանց հետ չի լինելու»։ Այսինքն մինչեւ այդ մարդկանց հետ էր Աստծո հոգին, եւ հոգին վերցվեց ջրեղեղից հետո, Աստծո հոգին ժամանակ առ ժամանակ գալիս էր մարգարեների վրա, տարբեր սրբերի վրա, բայց միշտ մարդու մեջ չէր, միշտ մարդու հետ չէր։ Ահա այսպիսի մի դեպք էլ հիշում ենք Բաբելոնի աշտարակաշինության ժամանակ, երբ որ Աստված իջավ և լեզուները խառնեց, Աստծո հոգին իջավ և մարդկանց լեզուները խառնեց, և կարդում ենք, որ այդ մարդիկ, որ հակա Աստվածային մի հատ բան էին ծրագրել, այնպիսի մի կեցություն էին ծրագրել, որ Աստծուն դեմ լինի և հակառակվեն Աստծուն, և այնպիսի մի բան ստեղծեն, համայնք ստեղծեն, որ ինչ ուզենան անեն, և Աստված ոչ մի ձևով չկարողանա իրանց կյանքում, ուրեմն, կարևոր տեղ գրավի կամ ընդհանրապես տեղ գրավի, սա անհավատության մի հատ չար խորհուրդ էր, որ ուզում էին մարդիկ իրենք իրենց աստվածացնել և այլն, տեսնում ենք, որ Աստված իջավ և այս լեզուները խառնեց, և լեզուները խառնելուց կարդում ենք այդ Բաբելոնի շինության մեջ, որ ասում է, ընկերը ընկերոջը չէր հասկանում, այսինքն այդ լեզվամտածողությունն էլ էր փոխվել, մարդիկ նույնիսկ կարող են նույն լեզվով խոսային, բայց իրար չէին հասկանում, չնայած որ տարբեր լեզուներով էին խոսում, և ծրվեցին աշխարհով մեկ, և Սուրբ Պողոս Առաքյալը Աթենքի Արիսպագոսում քարոզելից բացատրում էր, ասում էր, Տեր Աստվածը սահմաններ տվեց ամեն ազգին, և այդ սահմանների մեջ իրենք պետք է խարխափելով Աստծուն փնտրեին, և բայց ցավոք սրտի մարդիկ այդ իրանց մտածելակերպի մեջ այդքան էլ Աստծուն չէին փնտրում, հապա փնտրում էին, ոնց մի ազգը մյուսին գրավի, ոնց մեկը մեկին ճնշի, ոնց մեկը մյուսին ստրկացնի, այսքան մեղքն էր թագավորում աշխարհում, և Տեր Աստվածը ընտրեց Իսրայելին, որպեսզի իր լույսը տանի հեթանոսներին, և մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի Իսրայելն էլ, որ ղեկավարվում էր անմիջապես Աստծո կողմից, Աստծո ուղարկված մարգարենների, դատավորների կողմից, մի օր հոգնեց այս բանից, և պահանջեցին իրանց մնացած ազգերի պես թագավորություն, պետություն, և Տերը թույլ տվեց, ասեց, Սամուել մարգարեն շատ էր նեղվել, ասում էր, մերժում են, Տերը ասեց մարգարեին, իրանք քեզ չեն մերժում, իրանք ինձ են մերժում, բայց դուր իրանց ուզածը իրանց, չնայած նախազգուշացրեց ինչ է նշանակում թագավոր ունենալ, պետություն ունենալ, բայց ամեն դեպքում հրեաները համառորեն ասեցին, ոչ, մենք ուզում ենք ունենալ, և տվեց Տեր Աստվածը, և այսպես, բայց սրա մեջ էլ միշտ Աստծո ժողովուրդը կար պետության մեջ, միշտ Իսրայելի պետության մեջ կար մարդիկ, կային մարդիկ, որոնք Աստծո ձայնն էին լսում և Աստծուն էին հնազանդում, Եղիայի օրերում Եղյան, որ Աստծո մեծագույն մարգարեներից էր, որ առանձնացել էր և Աստծո հետ զրուցում էր, բողոքեց Աստծուն, ասեց, մենակ ես եմ մնացել Իսրայելում, մարդ չկա, որ քեզ պաշտի, Տերը ասեց, 7000 հոգի մարդ ունեմ ես, այսինքն միշտ Աստված մարդ ունի
Եվ նույնիսկ եթե մենք չենք նկատում, Եղիայի նման մեծագույն մարգարեն, որ չէր նկատում, դա չի նշանակում, որ Աստված չունի։ Այնպես որ մի հուսահատվեք, Աստծո Սուրբ Հոգին փչում է այնտեղ, որտեղ ուզում է, Աստված գործում է այնտեղ, որտեղ ուզում է գործի։ Փառք Աստծո, ինքը լրիվ ազատ է, մեզանից չի իր իշխանությունը, իր իշխանությունը իր մեջից է, որպես Աստված Սուրբ Հոգին գալիս է եւ ուրեմն միայն մարդը պետք է թույլ տա, որ Աստված գա եւ իրան մաքրի։ Ահա ներսը շնորհալու շարականը երգեցինք, ասում է, երբ որ այս Սուրբ Հոգին եկավ, որպես ոսկի նրանց մաքրեց, չէ՞։ Հիշում եք, այո, որպես ոսկի, բայց եթե մենք կրակը գա այս ապակին այրի, փայտը այրի, մեջից ոսկի դուրս չի գա։ Այսինքն այդ մարդկանց մեջ ոսկի կար, որ այդ կրակը այդ ոսկին մաքրեց, չէ՞։ Ոսկին ո՞նց են ձուլում, ինչ որ պարոդա ո՞նց հայերեն։ Դե վերջ, ինչ որ մի բան այսպես նյութ, հա, խտանյութ բերում են, որի մեջ ոսկի կա, այրում են, այնքան մինչև այդ բոլոր մետաղները, քարերը, մայրը այրվեն եւ ոսկին ինքը հալվում դուրս է գալիս, զտվում է, ինչքան շատ են կրակը պահում, այնքան մաքուր է լինում ոսկի։ Ահա, այսինքն ոսկի կա դրա մեջ, նոր, այսինքն այդ մարդկանց մեջ ոսկի կա, հիմա մեր մեջ ի՞նչ ոսկի կա։ Սա մեր Աստծո նմանություն եւ պատկերն է, մեր հոգին է, որ Աստված տվել է մեզ։ Մենք շատ ոսկի բաներ ունենք, այս ամեն ինչը մենք մեղքերով այսպես փակել ենք, ծածկել ենք, եւ Սուրբ Հոգու կրակն է պետք, որ այդ ամեն ինչը այրի եւ մեր մեջի ոսկին դուրս գա։ Ահա ինչպես առաքյալները որպես ոսկի հրով մաքրվեցան, ահա այնպես էլ Տերը ուզում է, որ Սուրբ Հոգին մեզ էլ մաքրի եւ մեր ոսկին դուրս գա մեր մեջ։ Ցավոք սրտի մարդիկ մեր հետ շփվելուց մեր կեղտերն են տենում, մեր մեղքերն են տենում, մեր ոսկին շատ բան ենք պահել մենք, խորն ենք պահել, հա, այդ մեր մեղքերի տակ։ Բայց երբ որ Սուրբ Հոգու կրակը գա եւ մաքրի մեզ, մեր ոսկին կերևա եւ այդ ոսկին միշտ թանկարժեք է, միշտ բան է, հա, արժեք ունի մարդկանց, մարդիկ միշտ ուզում են ոսկի ունենալ եւ հոգեոր ոսկին էլ բոլոր մարդիկ, մարդկանց մեծ մասը, եթե այդ ոսկին տնա, կձգտի։ Եվ տեսնում ենք, գործ կարաքելոցը շարունակելով կարդալ, տեսնում ենք, որ մի համայնք ստեղծվեց, որը Սուրբ Հոգու ղեկավարության տակ էր գտնվում, սիրո, եղբայրության, հարազատության, ոչ մեկ իրա ունեցված կիրանը չէր համարում, եւ այսպես Սուրբ Հոգին ղեկավարում էր։ Տեսնում ենք, որ ոչ մի համակարգ կամ համայրա ոչ մի համակարգ չկար այս համայնքի մեջ, ամեն մարդ ինչ որ Սուրբ Հոգին իրան ասում էր, այդպես վարվում էր։ Եվ տեսնում ենք, որ առաջին այսպես համակարգը, օրենքները այս բանի մեջ առաջացավ, երբ որ մեղք մտավ կամ անհասկացողություն մտավ, երբ որ շատացավ համայնքը, տեսնում ենք, որ որոշ որբևայրիներ զրկված էին այն օգնությունից, որ համայնքը բաժանում էր, այդ հույներից եկած որբևայրիները կարդում ենք, եւ սրանք տրտունջ ներկայացրին առաքյալներից, եւ առաքյալները ստիպված եղան պաշտոններ, պաշտոնյաներ յուրահատուկ ծառայություն սահմանել, որ մինչեւ այդ չկար։ Սրանք ասեցին, դուք ձեր մեջից ընտրեք Սուրբ Հոգով լցված մարդիկ, ընտրեք բարի մարդիկ, վկայված մարդիկ, եւ իրենք աղոթքարեցին եւ այս 7 հոգուն նշանակեցին այս ծառայության մեջ, որ պետք է բաժանային այս ունեցվածքը, մարդկանց կարիքները, հոգային, ֆիզիկական եւ այլն, մինչեւ այդ ամեն բան կատարվում էր այսպես առանց այս պաշտոնյաների, միայն առաքյալներն էին ղեկավարում, եւ ամեն մարդ իր ուրեմն խղճից դրթված, իր Սուրբ Հոգու հրամանով ապրում էր։ Բայց քանի որ այս բաները առաջացան, ստիպված եղավ եկեղեցին պաշտոնյաներ նշանակի, որոնց ցարգավակ կոչվեցին։ Հետո տարիների ընթացքում, քանի մեղքը շատացավ եկեղեցու մեջ, այնքան էս պաշտոնյաների բաները շատացան, եւ կարգուկանոնը, կարգապահությունը, եկեղեցու բան, էս սիստեմը առաջացավ, որը շատ խիստ անհրաժեշտություն է, որովհետեւ հիմա նայեք, ենթադրեք, ես հիմա վեր կենամ, գոռամ, ասեմ, ես Հռոմի պապն եմ, ենթադրենք, կամ չգիտեմ, պատրիարքն եմ Երուսաղեմի, բա ոնց պետք է ասեմ, չէ, եղբայր, դու, ես կարող եմ ասել, չէ, ես պատրիարքն եմ, բայց ես ոնց պետք է իմանան մարդիկ, որ ես այդ մարդը չեմ։
Ահա այս համակարգերով, համակարգեր կա, որ կարգուկանոն կա եկեղեցու մեջ, որ այսպես կամաց-կամաց, այս զեռնադրությամբ, ինչ-որ, մի խոսքով չեմ ուզում այս եկեղեցու այս կարգուկանոնը ձեզ պատմել, բայց ասում եմ, որ քան, նայեք, եթե մարդը այսպիսի բան հայտարարի, տեսնենք, որ նույնը պետության մեջ է, ես կարող եմ հայտարարել, որ ես Ամերիկայի նախագահն եմ, ենթադրենք, չէ՞, բայց մեզ կարող եմ բացատրել, որ ասեն, ես տենց զգում եմ ինձ, ասեն, ինչ-որ զգում ես, զգա, բայց Ամերիկայի նախագահ լինելու համար, դու պետք է նախ Ամերիկայի քաղաքացի լինես, քաղաքացի ես, ոչ, պետք է ընտրված լինես, ընտրված ես, սրանք համակարգեր են, հասկանում եք, որոնց, որ մեծամասնությունը պետք է հավաքես և այլն, այսինքն ես բաները, և մեր երկրում էլ ամեն տեղ քաղաքացի լինելու համար պետք է լեզուն իմանաս, պետք է օրենքներին ենթարկվես, մի խոսքով էլի, հաստատուղթ ունենաս և այլն, այս սրանք համակարգեր են, որոնք բոլորը ստեղծվել են, ստիպված մարդկանց կողմից ստեղծվել են, քանի որ մեղքը կարա խափանի, եթե այս համակարգերը չեն, մարդկանց սովորական կյանքը, պետությունները, եկեղեցու մեջ այս համակարգերը, այս բոլորը, և մեր եղբայրակության մեջ փոքր համայնքներում էլ, մենք ունենք հոգևոր խորհուրդ մեր եղբայրակության մեջ չէ, մենք ունենք եղբայրակության ղեկավար, ունենք քարոզիչներ, ունենք, մի խոսքով, այս բաները բոլորը պետք են, բայց մի շատ կարևոր բան եմ ուզում ասել, պետք են և անհրաժեշտ են և շատ կարևոր են, բայց մի բանը շատ կարևոր է, որ այս համակարգը հանկարծ չգա սուրբոգու տեղը չգրավի, այս նուրբ գիծը եկեղեցին պետք է չանցնի, իսկ չանցնելու համար պետք է սուրբոգու ձայնը միշտ լսի, ինչպես է լինում, որ համակարգը ուրեմն սուրբոգու փոխարեն է սկսում աշխատել, կարդացեք բոլոր սրբերի կյանքերը, թե մեր եկեղեցու, թե ընդհանրական եկեղեցու, ինչ են բոլորը, համայրա բոլորը հալացված եղել, համայրա բոլորը, ու հալացված եկեղեցու այդ պաշտոնյաների կողմից, հետո են սրբացվել, մեռնելուց հետո բան, բայց մեծ մասը, գերակշռող մեծամասնությունը, Աթանաս Ալեքսանդրացուց բռնած, Հովհաննես Ոսկեբերանից, Նարեկացուց բռնած, Շնորհալիուց վերջացրած, ինչ ասես ասել են, էլ աղանդավոր, էլ կեղծավոր, էլ դևերով լցված և այլն, ինչու, որովհետև այդ համակարգը փոխարինելա, չեն կարողացել մարդիկ սուրբոգու ձայնը լսեն, բայց այդ համակարգի մեջ պաշտոնյաներ բաներ են եղել, և այդ համակարգն է աշխատել իրանց մեջ, կարծես թե թագավորության որդիներ են, կարծես թե ուրեմն Քրիստոսի պաշտոնյաներ են, ծառաներ են, բայց տեսնում ենք, որ այդպես չի, որտեղ դուրս գալիս սուրբ հոգուն։ Նայեք հրեական համայնքը, հրեական եկեղեցին, երբ որ Քրիստոսը քարոզում էր, ինչ արեցին, համակարգը ընտրեցին իրենց կրոնական, մերժեցին Քրիստոսի կենթանի Աստծո, կենթանի խոսքը, Աստված դեմ չէր այդ համակարգին, ասում էր ինչ որ ձեզ ասեն արեք, հիշում եք, ես չեմ եկել օրենքը քանդելու բան, բայց երբ որ այս ամեն ինչը դուրս է գալի կենթանի Աստծո դեմ, սկսում է աշխատել Աստծուն հակառակ, պետք է ուրեմն մարդը, եկեղեցու ղեկավարությունը կամ սովորական հավատացյալը հասկանա։ Հիմա այդ համակարգով կանչեցին Պետրոսին և Հովհաննեսին, ասցին ձեզ արգելում ենք քարոզել Քրիստոսի անունը, իրավունք ունեին, իրանք ղեկավարն էին կրոնական Պետրոսի և Հովհաննեսի, ինչ ասեցին Պետրոսն ու Հովհաննեսը, մենք Աստծուն պետք է լսենք, ոչ թե մարդուն, այսինքն եթե համակարգը դուրս է գալիս Աստծո դեմ, մենք Աստծուն պետք է լսենք, ոչ թե մարդուն, ով ուզում է լինի այդ մարդը, սա շատ կարևոր է, մեր ազատությունն է սա Սուրբ Հոգու տված, որ մենք պետք է հասկանանք, որ մենք ազատ ենք, և մենք որ խոնարհվում ենք ինչ-որ պաշտոնի առաջ, դա մեր ազատությամբ ենք խոնարհվում, ոչ թե ստիպված ենք խոնարհում, մենք ազատ ենք, դրա համար ենք խոնարհվում, անազատ մարդը խոնար չի կարա լինի, մարդը եթե մարդուն ծեծեն, խոնարհացնեն, ստիպեն, բան փոխտան բան, դա ինքը ծառայում է այդ վախին, հողին, բանին, ազատ մարդը միայն կարա խոնարհվի, անկեղծ խոնարհվի, և մենք պետք է ազատ լինենք և ազատ լինենք Աստծո մեջ։ Ահա, տեսեք, հիմա ոնց ռուս եկեղեցուց խոսացինք, ռուս եկեղեցին հիմնվել է 988 թվին, 988, այսկան 10-րդ դարի վերջում, երբ որ եկեղեցին եկավ և հիմնվեց, այս եկեղեցին քրիստոնեությունը երբ որ սկսվեց բանում, Ռուսաստանում, կևից սկսվեց, գիտեք,
այն ժամանակ Կևն էր Ռուսաստանի մայրաքաղաքը, Կևից սկսեց բանը 988 թվին, այս քրիստոնեությունը արդեն որպես ոչ միայն որպես ուսմունք, որպես դավանանք, այլ որպես համակարգ մտավ այդ երկիր։ Այդ 10 դարվա հունական ուղափառ քրիստոնեությունը մտավ իր համակարգով, իր բոլոր դրական եւ բացասական կողմերով։ Բացասական կողմերից մեկն էր, որ հույն եկեղեցին հայերին համարում էր աղանդ, ոչ միայն ռուսները հայերին համարում են աղանդ։ Ռուս եկեղեցին պաշտոնապես հայ եկեղեցուն աղանդ է համարում, որտեղ իրանք ստացել են այդ ժառանգությունը, բյուզանդական, այդ կայսրական եկեղեցու ժառանգությունն են ստացել։ Դա չի նշանակում, որ ամեն ինչ վատ է եւ այդտեղ մարդիկ չեն եղել քրիստոնյա։ Չէ, ես այդ չեմ ասում։ Ես ասում եմ, որ իրանք ստացան որպես համակարգ, իր լավ եւ վատ կողմերով, այդ 10 դարվա բյուզանդական, այս կայսրական քրիստոնեությունը եկավ եւ իրանք էս սա ընդունեցին։ Եվ իսկ մենք հայերս տեսնում ենք, որ Փառք Աստծո, էլի իհարկե, սա մեր բանը, շնորը չի, այլ մենք այսպեսի համակարգ չստացանք։ Գրիգոր Լուսավորիչը եկավ, ոչ մի կրոնական պաշտոն չուներ, գիտեք, չէ՞, Լուսավորիչը, որ քարոզեց եւ դարձի բերեց հայ ազգին։ Ինքը սովորական մարդ էր, աշխարհիկ մարդ էր, հետո ուղարկեցին, որ ձեռնադրվի, գա եւ առաջի կաթողիկոսը դառնա մեր եկեղեցու։ Ահա տեսնում ենք, որ համակարգ կա եւ կա Աստծո հոգին, եւ եթե այդ համակարգը կարողանում է լսել Աստծո հոգին, այդ համակարգը օգուտ է տալիս, բայց եթե դուս է գալիս, սա նմանվում է ճիշտեն, դուս է գալիս Աստծո դեմ, ճիշտ նմանվում է Քրիստոսին ծաղրող Ռոմի բաներին, զինվորներին։ Ինչ էին անում Ռոմի զինվորները? Քրիստոսին հագցրել էին ծիրանի, այսինքն թագավորական զգեստ, այսինքն ֆորմալ առումով իրանք ընդունում էին, որ Քրիստոսը թագավոր է, չակերտավոր, իհարկե, ես ֆորմալ առումով եմ ասում, ձևական։ Տվել էին Քրիստոսի պսակ էին դրել, ասենք թագը, որը փշե պսակ էր, եւ տվել էին եղեկ ձեռքը, որը եղեկով, գիտեք ինչ բառ հունարեն, այդ եղեկ բառը, կանոն բառն է, կանոն, կամ կանոն, որով չափում էին տարածությունները, բաները, ասում է եղեկ վերցրեց հրեշտակը, չափեց, հիշում եք, տաճարի չափերը այդ եղեկով վերցրեցին, այսինքն կարգու կանոնը, որ պետք է Աստծո ձեռը լինի, տվել էին Քրիստոսի ձեռը, կանոնը, բայց ինչ էին անում, այս ամեն ինչը ծաղրանք էր, խոնարհվում էին, երկրպագում էին, հետո վերցնում էին այդ կանոնը, խփում էին Քրիստոսի գլխին, եթե հիշում եք։ Ահա քրիստոնյան, որ Աստծուն չի ենթարկվում, այլ ենթարկվում է այդ համակարգին, եւ համակարգը իրան առաջնահերթ է, քանզ թե ուրեմն Աստծո Սուրբ Հոգին եւ Աստծո պատվիրանը, այդ ամեն ինչը նմանվում է ծաղրանքի, ինքը կարծես թե երկրպագում է Աստծուն, կարծես թե կարգու կանոնը պահում է, բայց այդ կանոնով, այդ եղեգով, որ կանոնն է նշանակում, հունարեն խփում է Քրիստոսի գլխին։ Ես ինչ չեմ սա ասում, շատ հաճախ մենք էլ մտածում ենք, որ այս բանը պահեցինք, այս կան մոն վառեցինք, մեր ձեռքը սենց պահեցինք, բայց չենք լսում Աստծուն, Աստծո պատվիրանները արհամարում ենք, դրսից նայողը կասի լավ քրիստոնյա է, եկեղեցի է գնում, եղբայրակցություն է գալիս, քարոզ է լսում, Սուրբ Գիրք է կարդում, բանման, բայց չի հնազանդվում Աստծուն, դա մենակ Աստված գիտի եւ մեր գործերն են մեկ-մեկ ցույց տալիս, բայց լավ կեղծավորներս նենց ենք մեզ պահում, որ մեր գործերն էլ ցույց չեն տալի։ Դա, բայց Աստված սրտերը քննող Աստված է, մենք չենք հնազանդվում Սուրբը, մենք ծաղրում ենք Հիսուսին, մենք ծաղրում ենք այդ հռոմեացիների նման, երկրպագում ենք, իբր թե, բայց մեր մեղքերը անթա ցավ են պատճառում Քրիստոսին, եւ ինչպես այդ արյուն է, այդ ցավը, որ հռոմեացի զինվորները ծաղրանքով Քրիստոսին թագավոր էին ասում, եւ Պիղատոսն էլ ծաղրանքով ասում էր, սա ձեր թագավորն է հրեաներին, ահա այսպես շատ հաճախ մենք մտնում ենք այս համակարգերի մեջ, մոռանալով ինչի համար ենք դարձի եկել, մոռանալով ինչի համար ենք հավաքվում էստեղ, մենք այս ամեն ինչը մոռանում ենք, սովորություն է դառնում, ինչ որ մարդկանց ենք ուզում տեսնել, ինչ որ մարդիկ մեր մասին չգիտեմ ինչ մտածեն, ինչ ասես մտածում ենք, բացի մի բանից, որ ծառայենք Աստծուն եւ հնազանդվենք Սուրբ Հոգուն։ Այսօր այդ օրն է, որ մենք կարող ենք թույլ տալ, որ Սուրբ Հոգի Աստվածը գա, մաքրի մեզ, հասկացաք, չէ՞, ես ոչ մի համակարգի դեմ չեմ խոսում, ես խոսում եմ, որ մենք այդ համակարգը Աստծուց ավելի բարձր չդնենք։ Ինչեր Քրիստոսը, ինչի Քրիստոսը չասեց այդ հարուստի համար, որ ասում էր դժվար է, չեք կարող երկու տիրոջ ծառայել, ինչի ինքը ասեց, չասեց փողին չեք կարող ծառայել կամ հարստությանը, այլ մամոնային։ Նա հո, մամոնան գիտեք ինչ էր, մամոնան կուրք էր,
Սիրիական կուրքեր, որ հարստության կուրքեր, այդ մամոնային պաշտում էին և որ որպեսի հարստանան էլի։ Այսինքն մի բանը, որ դառնում է կուրք, Աստծո տեղն է գրավում, այսինքն Քրիստոսը հարստության դեմ չէր, Քրիստոսը դեմ է, որ հարստությունը մեր համար կուրք դառնա։ Քրիստոսը ոչ մի բանի դեմ չի, այլ դեմ է, որ ցանկացած մի բանը դառնա մեզ համար կուրք, մենք այդ ավելի առաջնահերթություն տանք ինչ-որ մի բանի, քան թե Աստծուն։ Ցանկացած մի բանի, որ առաջնահերթություն կտաս, վատ բան կլնի, լավ բան կլնի, Աստծուց ավելի կարևոր կլնի քո համար, դա դառնում է կուրք և դու երկու տիրոջ չես կարող ծառայել։ Դա անհնար է երկու տիրոջ ծառայել։ Հիսուսն է ասում, եթե մենք հավատում ենք Քրիստոսին, եկեք հավատանք Քրիստոսին։ Քրիստոսն ասում է, չես կարող երկու տիրոջը ծառայել։ Ուրեմն եկեք ընտրենք ճշմարիտ տիրոջը, Աստծուն ծառայել, մնացած բաները, երբ որ երկնքի արքայությունը խնդրենք, Աստծո արդարությունը խնդրենք, փափագենք և երկնքի արքայության որդիներ, որպես ապրենք այս երկրի վրա և Աստծո արդարությունը տարածենք այս երկրի վրա, ամեն մնացած բաները կտրվի ձեզ, ասում է մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Շատ կարևոր է, որ մենք այս բաները հաշվի առնենք այսօր այս Սուրբ Հոգու գալուստը նշող մենք որպես Աստծո զավակներ, Աստծո որդիներ և դուստրեր այս երկրի վրա։ Ոչ մի բան թող չխանգարի մեզ Աստծո Սուրբ Հոգու ձայնը լսելու և Աստծո Սուրբ Հոգով առաջնորդվելու։ Ցավոք սրտի խանգարող բաներ շատ կան։ Նույնիսկ լավ բաները կարող են մեզ խանգարել։ Մի անգլիացի գրող կա հայտնի, Չեստերտոն, ազգանունը տենց է, ինքը այսպես հայտնի դետեկտիվներ ագրել, բան մի խոսքով, մի ժամանակ շատ հայտնի էր, հիմա դեռ մենք չենք կարդում, շատ քչերս գիտենք տարբեր անուններ։ Այս մարդը նաև հոգևոր Սուրբ Ֆրանցիսկ Ասիզացու կյանքն է գրել, տարբեր այսպես հոգևոր մարդկանց կյանքն է ուսումնասիրել, գրել և այլն, և ինքը մի հատ հետաքրքիր միտք է հայտնում, ասում է, որ երբ որ հավիտենականության ձգտումը դառնում է կուրք մարդու համար, սա ամենադժվար, ամենավտանգավոր կուրքն է քրիստոնյայի համար, հավիտենականությունը։ Քրիստոնյան մոռանում է Աստծո մասին, ուզում է հավիտենականությունը ժառանգ, այսինքն երկար ապրի, շատ ապրի բան, և մոռանում է իր բուն նպատակը, այսինքն հավիտենականությունը շատ լավ բան է, մենք բոլորս ձգտում ենք, բայց նույնիսկ հավիտենականությունը, երբ որ Աստծո տեղն է գրավում, այսինքն մեզ Աստված, այո, ինչպես այդ թագավորը հրավիրել էր խնջույքի, չէ, և այդտեղ մարդ կար, որ խնջույքի չէր եկել ուրախանար թագավորի համար, եկել էր իրա փորը լսնի, չէ, շորը չէր փոխել, բան, այսինքն այդ կարկուկանը չէր պահել, այլ իրան պետք էր և առհամարում էր թագավորին այդ խնջույքի ժամանակ, դուրս հանեցին։ Ահա այսպես էլ, եթե մեր համար հավիտենականությունն ավելի կարևոր, քան թե Աստծո հետ միավորվելը, կարա այդ հավիտենականությունը ամենավտանգավոր կուրքը դառնա մեզ համար, որը փակի մեր ճանապարհը, ուրեմն, Աստծուց։ Դրա համար մենք պետք է շատ ուշադիր թույլ տանք, որ Տեր Աստվածը չվախենանք Աստծո լույսի առաջ գալու, որպեսզի Տեր Աստվածը ցույց տա մեր սրտի սխալները, մեր մտքի սխալները, որպեսզի մենք կարողանանք իրոք Աստծո ուզած ձևով լսվել Սուրբ Հոգով, այսինքն ենթարկվել Աստծո Սուրբ Հոգուն ամեն հարցում, չգիտենք ինչ անենք, հարցնենք Աստծուց, եթե իմաստության պակաս ունեք, ասում է Հակոբոս Առաքյալը, խնդրեք Աստծուց, ինքը չի մերժում, տալիս է, ցանկացած բանի պակաս, որ մենք ունենք, խնդրենք Աստծուց և Աստծո Սուրբ Հոգին կտա մեզ, և Աստված ուրախանում է, երբ որ մեզ նվիրում է բարիքներ, Աստված բարի է, Հիսուսն ասում է, մենակ Աստված է բարի, մենակ Աստված է բարի, և մենք այդ Աստծուց խնդրում ենք, և ինչ որ տարիսատեր Աստվածը բարիք է լինում մեզ համար, եթե մենք իրոք խոնարվենք, հնազանդվենք և ազատորեն փառավորենք իր Սուրբ անունը։ Ահա մենք տեսանք, որ լեզուներ ստացան առաքյալները և կարողացան ավետարանը քարոզել։ Մենք կարող ենք աղոթել այսօր, որ Տեր Աստվածը մեզ իմաստություն տա, որպեսզի մենք էլ կարողանանք ավետարանը քարոզել։ Այս շաբաթը մենք կարևոր ժողով ունենք եղբայրակցությունում, ես բոլորիդ կխնդրեի, ովքեր որ այստեղ նստած են, ովքեր որ հետո պիտի նայեն, մինչև շաբաթ պիտի նայեն այս տեսագրությունը,
աղոթեն, որովհետև մենք պետք է հավաքվենք եւ խնդրենք եւ Աստծո ներկայության մեջ պետք է փորձենք եղբայրակության հետագա զարգացման ստրատեգիան մշակենք, եղբայրակության հետագա ոնց պետք է շարունակենք, չմոռանալով մեր նպատակը ուխտը իհարկե։ Եվ այս սահմանների մեջ նաև լսելով Աստծո Սուրբ Հոգու ձայնը, իսկ որպեսզի այդ բաները կարողանանք անել, պետքա ձեր աղոթքների բանը, զորակցությունը, ձեր աղոթքների օգնությունն է պետք։ Դրա համար խնդրում եմ, աղաչում եմ ձեզ, մի մոռացեք, ամեն օր աղոթեք շաբաթօրվա այդ մեր ժողովի համար, որպեսզի իրոք մենք Սուրբ Հոգու ձայնին լսենք եւ Սուրբ Հոգու ասածը անենք։ Եվ ես կարող եմ վստահաբար ասել, ոչ թե իմ խելքից եմ ասում, այլ Աստծո խոսքի վրա հիմնված, եթե մենք Սուրբ Հոգու ձայնին լսենք եւ Սուրբ Հոգու ուզած անենք, Տեր Աստվածը մեր մեջից մարդիկ կհանի եւ մեր եղբայրակությունն էլ կորտնվի, եւ մենք կարող ենք այս ազգի համար վերջապես օգուտ բերող ծավակներ լինենք։ Թող Տերը փառավորվի, խնդրենք, որ Տերը լսի մեր աղաչանքը, Սուրբ Հոգեով մեզ լսնի, որպեսզի մենք ամեն հարցում փառավորենք ամենասուրբ երրորդությանը, հորը, որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։